Եթե որևէ մեկը չի կարող հասնել կրթությանը, կրթությունը կհասնի նրան այս միկրոավտոբուսով։ Այս անիվները արդեն հաղթահարել են հազարավոր կիլոմետրեր, հասել Հայաստանի տարբեր գյուղեր։ Մեր երկրում առաջին շարժական կրթարանի Էդուվեն Հաբի անդամները շարունակում են կազմակերպել մեդիա դասընթացներ գյուղաբնակ երիտասարդների համար։ Մեդիա աշխարհում ամեն օր ինչ-որ մի բան փոխվում է, հետևաբար մենք պետք է այդ մարտահրավերներին ոչ թե փախչենք, վախենանք, այլ ընդառաջ գնանք ու ինչ-որ ձև լուծենք, իսկ լուծումը մենք միայն տեսնում ենք կրթության միջոցով։ Եթե շարժական հիվանդանոց ու սրճարան կա, կրթարան էլ պիտի լինի։ Վերջին շրջանում եղել են 8 գյուղական համայնքում, մի քանիսում էլ կլինեն առաջիկայում։ Երեխաների հետ խոսում են մեդիա լրագրության, լուսանկարչության պատմության, պաշտպանված ու մեդիա գրագետ լինելու մասին, հատկապես պատերազմից հետո։ Դասերը տեսական ու գործնական են, առաջադրանքներով։ Մենք ընտրել ենք մեքենան, որպեսզի ինքներս մենք էլ ճանապարհենք, ճանապարհին ինչ-որ բաներ սովորենք, հա, ու դարձրել ենք շարժական կրթարան, որպեսզի ցույց տանք պատանիներին, որ մեր միսիան պատական չի այդքան կիլոմետրեր դժվարությունով կտրելը, անցնելը։ Ծրագիրը իրականացվում է Եվրամիության միջոցներով։ Էդուվեն Հաբի միկրոավտոբուսը դժվարություններ հաղթահարելով հասել է նաև Ուկրաինայի գյուղեր։ Ցույց են տվել, որ հայերը արտերկիր կարող են գնալ ոչ միայն աշխատանք գտնելու, այլև կրթելու համար։ Այնտեղ էլ տեսել են, որ կա գիտելիքի պակաս։ Գնում ենք գյուղեր ու տեսնում ենք, թե ինչ վիճակում է գտնվում մեդիակրթությունը եւ կրթական ոլորտ այդ հատվածում։ Դա հիմքը հանդիսանում է վստահաբար ասելու, որ այս ծրագիրը միանշանակ պետք է շարունակվի։ Որ ծրագիրը շարունակվի, պետք են ֆինանսական միջոցներ։ Ոլորտի մարդկանց էլ առաջարկում են միանալ իրենց թիմին։ Վստահ են, կարիքը կա, երեխաները ցանկանում են։ Անի Ավակյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։